Գանձասարի պարիս վերանորոգման հետևանքով բարձրացած աղմուկին տարբեր հիմնավորումներ են տրվում։ Սակայն էականն այն է, որ դրա վերանորոգումը խաթարում է վանքի ամբողջականությունը եւ թաքցնում պարսպի պատմական հետքերը։ Գանձասարի վանքը արդեն 13-րդ դարի առաջի կեսից իր այսօրվա կառույցները հիմնական որ կան գոյություն ունեին։ Բայց հայտնի է, որ ավելի վաղ էլ տեղում եղել է պաշտամունքային կառույց, որը քանդելուց հետո են ներկայիս Հովհաննես Մկրտչի եկեղեցին կառուցել։ Գանձասարի պարսպի կառուցման մասին տարբեր տեսակետներ կան, սակայն հուշարձանագետները փաստում են, որ այն նվազագույնը 12-ից 13-րդ դարերի շինություն է։ Ի սկզբանե, քան որ դա վանք էր, վանքերը պարսպապատ էին, բնականաբար այդ շրջանից արդեն պարսպներ վանքը ունեցել է, գուցե և 13-րդ դարից ավելի վաղ։ Այս վերանորոգման հետևանքով Գանձասարը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից պահպանվող հուշարձանների ցանկում ընդգրկելու հնարավորություն չի ունենա, քանի որ պարիսպը վանքի տարածքում է և վերանորոգումը աղավաղում է Գանձասարի տեսքը։ Սակայն Գանձասարի պարսպի վերանորոգման դեպքը միակը չէ, որի հետևանքով կորում է հուշակոթող եկեղեցու դիմագիծը։ Սա Շուշիի շրջանում Պարին Պիժ վանքն է։ 1668 թվականի կառույց է, ժողովրդական արտասանությունն է սա, որ պարոն Բժիշկ բարի աղավաղված տեղական արտասանությունն է, Պարին Պիժ վանք։ Հայերեն արձանագրության մեջ ընդհանրապես չի շեշտված, որ վանքը 1658 թվականի է, միանգամից գրված է, նորոգեցավ։ Ստացվում է, որ յուրաքանչյուր գումար ունեցող մարդ Հայաստանում կյանքի է կոչում իր քմահաճույքները, մաքրելով այն հետքերը, որ իր նախնիների և անցած պատմական հագեցած ուղու վկայությունն է։ Արմեն Միհակարյան, Արման Գրիգորյան, Սլաքեյ։